Շնորհակալություն, որ եկել եք։ Այսօր Փաստաբան Լիբարի Սիմոնյանը ներկայացնի Աշոտ Արուշանյանի հանրահայտ գործով գործի մանրամասները։ Բոլորը գիտեք, որ վիճակը բողոքացվել է վերաքննիչ դատարան։ Այժմ պան Սիմոնյանը մանրամասները ներկայացնի, այնուհետև պատասխանի ձեր հարցերին։ Լավ, սկզբում ես կներկայացնեմ, ասենք, ավելի շատ գործի հետ կապված որոշակի հանգամանքներ, հիմնականում վերաքննիչ դատարանի հետ կապված, քանի որ Առաջիատյանի դատարանի առումով բավականին լուսաբանվել է եւ ամլոասուլիս է եղել, եւ եթե հիշում եք, նաեւ բողոքի ակցիա եղավ հարազատների կողմից, իմ պաշտպանյալի ծնողների, հարազատների, ընկերների, նախագահականի մոտ եւ հացադուլ էր իրականացվում։ Նաև Աշոտ Արուշանյանի հայրը Լավրենտի Արուշանյանը խոսի նաև այդ թեմայի կապակցությամբ, քանի որ լրատվական միջոցները նաև բազմաթիվ հարցեր էին ուղում, թե ինչու հացադուլը նաև դադարեցվեց, բողոքի ակցիան, այսպես ասած, կաննեց այդ առումով։ Լավրենտի Արուշանյանը ավելի մանրամասը կներկայացնի դրա վերաբերյալ, քանի որ ինքը անմիջական շփում է ունեցել նաև որոշակի պաշտոնատար անձանց հետ։ Լավ, սկսեմ ես հետևյալից։ Լուսաբանվել ասույն գործը վերաքննիչ դատարանում նաև, և տեսակ, որ վերաքննիչ դատարանում գործը տևեց բավականին երկար, որը վերաքննիչ դատարանի պրակտիկայով շատ քիչ դեպքերում է տեղի ունենում, հիմնականում 1-2 նիստ է տեղի ունենում եւ ավարտվում է։ Տվյալ դեպքում նիստերը տեղի ունեցան բազմաթիվ դատական նիստերի հաջորդականությամբ, երևի 3-4 ամիս գործը գտնվում էր վերաքննիչ դատարանում։ Վերաքննիչ դատարանը որոշում կայացնեց վերաքննության կարգով քննելու գործը, դատարան հրավիրվեց նաև գործը քննող քննիչը, և այդ օրվանից հետո, ասենց ասած, վերաքննիչ դատարանը դարձավ մեր համար ոչ դատարան, ճակերտների մեջ ասած, այսինքն սկսեց որպես դատարան իր լիազորությունները չիրականացնել, այլ հակառակը։ Քննիչը հրավիրվել էր, քանի որ համաձայն քրեական դատավարության օրենսգրքի 86 հոդվածի քննիչը կարող էր դատարան հրավիրվել միայն մի դեպքում, եթե գործի քննության ընթացքում թույլ է տվել հրաշալումներ կամ խախտումներ, այսինքն դատարանի համար, որ քննիչին հրավիրում է որպես վկա, արդեն ակնհայտ է, որ միայն այդ դեպքում է հրավիրվում, այսինքն դատարանը համաձայնվել էր գոնե, ասենց ասած, մինիմում, որ կա դա, բայց տեղի ունեցավ անհասկանալին, դատարանը ընդամենը սկսեց պաշտպանական կողմի բոլոր հարցերը հանել, այսինքն չթույլատրեց որևիցե հարց տալ, այսինքն իսկ այն հարցերին է, որոնք որ հաջողվեց տալ, պատասխան ըստեյության չստացվեց, որովհետև արդեն այդ դատարանի պահվածքից այնքան էր ոգևորվել քննիչը, որ ասում էր, չեմ պատասխանում, չեմ ասում, լավ եմ արել, այդ տիպի պատասխաններ, նույնիսկ սուտ խոսած, երբ որ նրան հարց տրվեց, որ երբ որ գտնվել եք մեկուսարանում ձեր և Մեղադրյալի հոր միջև, մյուս Մեղադրյալի Արտաշես Գալստյանի հոր միջև հեռախոսային խոսակցություն է եղել մեկուսարանում գտնվելու ժամանակ, երբ որ հարցաքնվել է Արտաշես Գալստյանը և ցուցմունք է տվել իմ պաշտպանյալի դեմ, ինքը ասաց, որ ես հեռախոսս թողել էի դուրսը ընկերոջս մոտ, հայրը զանգել է ինձ, ընկերս պատասխանել է, որ ես հեռախոսը իմ մոտ չի, սակայն գործի նյութերի ծերում է, որ ոչ թե հայրը նա զանգել իրան, այլ ինքը նա զանգել հորը, հետևաբար չէր կարող մեքենայի մեջ լինել, ընկերը զանգած լիներ, այսինքն ակնհայտ է, նաև ապացուցում է այն փաստը, որ երբ որ Արտաշես Գալստյանը ցուցմունք է տվել Աշոտ Արուշանյանի դեմ, այդ ժամանակ հավաստիացել է, որ իր խափանման միջոցը փոխելու են։ Հիշացնեմ նաև Տիգրան Առաքելյանի ցուցմունքը, բոլորին հայտնի Տիգրան Առաքելյանի, այն առումով, որ Արտաշես Գալստյանը հենց նույն խցումը գտնվել որտեղ, որ ինքն է պահվել, Տիգրան Առաքելյանը ցուցմունք է տվել այն մասին, որ Արտաշես Գալստյանը իրենց ասել է, որ քնիչները առաջարկել են, եթե երրորդ անձի դեմ սուտ ցուցմունք տաս, ապա կազատվես,
Հիմա վերակնիշ դատարանը կարծես հետագայում երբ որ ծանոթացա արդեն վերակնիշ դատարանի որոշման հետ, իմ համար ակնհայտ դարձավ, որ վերակնիշ դատարանը ընդամենը մի հատ շղարշ է կատարել եւ ավարտել։ Ըստ էության, այդ 4-5 ամիս տեղի ունեցած դատաքննության վերաբերյալ որևիցե բարդ չկա այդ դատական որոշման մեջ։ Կարծես այդ քիչ ընդհանրապես չի էլ հրավիրվել դատարան։ Որևիցե բարդ չկա, որ ասենք թե ինչ Մուշեղ Ալեքսանյանը դատարանում հայտարարեց սա կամ նա։ Այնպիսի տպավորությունա, որ նման միջնորդություն չի եղել, նման անձ չի հրավիրվել դատարան, նման անձ չի եկել դատարան, հարցերին հարցերը չեն հանվել կամ հարցերը պատասխանվել են։ Ըստ էության որևիցե հիմք չեն նշում, նշում էին, որ արդ դուք ծառայողական քննություն մի կատարեք այս տարբերակով, սակայն խնդիրը նրանում է, որ նա հրավիրվել է արդեն չարաշահումներ և բաստողումներ կատարելու համար։ Եթե ես այդ չարաշահումների կոպիտ ասած բաստողումների հետ կապված հարցը չուղեմ նրան, էլ ինչի համար է ինձ պետք նա։ Ինձ հետաքրքիր չի նրա կոստյումը ինչ գույն է կամ որ համարի կոշիկ է հագնում, բնականաբար այս գործով թույլ տված չարաշահումների մասին է։ Բերեմ ընդամենը մի բան, մի հանգամանք, ասում եմ, Արտաշես Գալուստյանը գործի տվյալների համաձայն ամբողջ գիշեր պահվել է քնչական բաժնում, այդ հարցը հանվում է, բայց ծառայողական քննություն եք կատարում, բայց չպարզենք այդ մարդի ինչի համար ամբողջ գիշեր ցուցմունք տալուց հետո պահվել։ Այն դեպքում, երբ որ գործի տվյալներով ակնհայտ է, որ ՁՊՎ տեղափոխվելուց հետո տվյալ անձի Արտաշես Գալուստյանի մեջքին հայտնաբերվել են կարմրավուն հետքեր, այսինքն բնականաբար ծեցի արդյունքի մասին կարա խոսք լինել, գոնե կասկած կարա լիներ, որը հիմք էր այդ առումով քրեական գործ առուցելու և քննություն կատարելու համար խոշտանգումների առումով։ Առավել ևս, որ նույն Տիգրան Առաքելյանի հլը դեռևս այս գործի հետ չկապված ցուցմունք է տալիս Տիգրան Առաքելյանը, որ իրենց խցում պահող Արտաշես Գալուստյանը պատմել է իրեն, որ Էրեբունու բաժնում իրենց այցի են ենթարկել, խոշտանգել են, այլն այլն, նույնիսկ Ռետինե Մահակի պատմություն կար ենտեղ, չեմ ուզում այդ բառը օգտագործեմ, որ կնկարենք, հետևիցդ կուղարկենք մեկուսարան, իսկ հետագայում, երբ որ այդ տղան դուրս խափանման միջոցը փոխվում է և կախվում է, իսկ ինչու հարց չէր քննարկվում, որ գուցե այդ տղայի ինքնասիրությանն են կպել և դա իր սենց ասած էլ կյանքի իր համա նշանակություն չի ունեցել, և այդ ուղղությամբ նույնպես որևէ քննություն չի կատարվել։ Լավ, անդրադառնանք վերակնիշ դատարանի բանին։ Հիմա քրեական գործի նյութերից Արտաշես Գալուստյանի ինքնասպանության վերաբերյալ քրեական գործը Առաջիատյանի դատարանի ժամանակի միջնորդության հիման վրա պահանջվեց, մոտ 3 հատ օր գործ էր, և այդ ամբողջ նյութերը, այդ ամբողջ տվյալները գտնվում են այդ քրեական գործում, դրանք Առաջիատյանի դատարանում հետազոտվել են, դրանք եղել են նաև իմ բողոքի հիմքում, վերակնիշ բողոքի հիմքում, հատիկ-հատիկ ժամարժար նշված է այդ ամեն ինչը, և վերակնիշ դատարանը ընդհանրապես չի անդրադարձել հիմա դրան, ընդհանրապես կարծես բողոքի մեջ այտենց բան չի եղել։ Ուղղակի վերակնիշ դատարանը արտատպել է Առաջինատյանի դատարանի դատավճիռը, ուղղակի թույլ տալով ևս մի, սենց ասեմ, ակնառու խախտում, որի սենց ասած այս մամլոյասուլիսի նաև հիմնական նպատակը դա է։ Նայեք, եթե հիշում եք, Առաջիատյանի դատարանը տվյալ անձի Արտաշես Գալուստյանի նախաքննական ցուցմունքները և Աշոտ Արուշանյանի այդ առերես հարցաքննությունը անթույլատրելի էր ճանաչել, սակայն դատավճռում դա դիտարկելով որպես հիմնավոր բարկած, ինչ ասած, որ քրեական դատավարության օրենսգրքի սահմանադրության էական խախտումը, դիտարկը դրել էր մյուս ապացույցների համակցության մեջ, թե այլ ապացույց գոյություն չունի, այսինքն կոպիտ ասած հիմնավոր վարկածը դրել էր դատավճռի հիմքում։ Հիմա վերակնիշ դատարանը իր որոշմամբ ասում է, չէ, Առաջիատյանի դատարանը սխալ է թույլ տվել, դա լավ էլ բան էր, ապացույց է, թույլատրելի ապացույց է, այսինքն ոչ բողոք կա վերակնիշ դատարանում այդ կապակցությամբ։ Եթե հիշում եք, վերակնիշ դատարանում նույնիսկ մեղադրողը Ուզոյանը միջնորդությամբ հանդես եկավ տվյալ ապացույցը թույլատրելի ճանաչելու մասին, 3 դատավորով քիչ էր մնում ծեծեին
ասելով որ պաուն մեղադրող ախր 385 հոդված կա, մենք իրավունք չունենք այդ շրջանակից դուրս գանք, դուք էլ այդ կապակցության բողոք չեք բերե։ Այսինքն բոլորի համար ակնհայտ էր, որ այս թեման փակ է։ Սակայն կարդում եմ ես վերակնիչ դատարանի որոշումը, մեջբերեմ ուղղակի։ Վերակնիչ դատարանը մեղադրողի միջնորդության և դիրքորոշման հիման վրա մեկ անգամ ևս վերլուծության ենթարկելով Արտաշես Գալստյանի կողմից 20.06.2012 թվականին տված ցուցմունքը, նրա ու Աշոտ Արուշանյանի առերեսման արձանագրությունը դատարանի կողմից որպես ապացույց անթույլատրելի ճանաչելու օրինականության ու հիմնավորվածության հարցը եկավ համոզման, որ դրանք անթույլատրելի ճանաչելու վերաբերյալ դատարանի հետևությունները չեն բխում քրեական դատավարության օրենսգրքի 105 հոդվածից։ Հիմա բողոք գոյություն չունի այդ կապակցությամբ, սակայն դատարանը իր լիազորություններից դուրս է գալիս և ասում է, որ չէ, սա հիմնավորը։ Հիմա համաձայն 385 հոդվածի վերակնիչ դատարանի դատական ակտը վերանայվում է վերակնիչ բողոքի հիմքերի և հիմնավորումների սահմաններում։ Այսինքն դուրս եկա, որ վերակնիչ դատարանը ասում է, այսօրվանից ես կանոնները փոխում եմ որոշում կայացնելուց, սրանից հետո ֆուտբոլ ոտքով չենք խաղում, ձեռով ենք խաղում, խաղի կեսից մենք ֆուտբոլը ձեռքով ենք խաղում, պաշտպան դու ոտքով ես խաղում, բայց մենք ձեռքով ենք սրանից հետո խաղում, կանոնները փոխել ենք կոպիտ ասած, բայց հաշվի չեն առել մի հանգամանք, որ իրանք արդեն իսկ հակասում են իրանց նախկինում կայացված որոշումներին, կապված հենց Ուզոյանի միջնորդության հետ, թեկուզ պատասխանում նշած բանի հետ, որ պետք է թույլատրելի ճանաչվի, բացի այդ հակասում են նաև վճռաբեկ դատարանի կողմից բազմաթիվ նախադեպերին։ Մեջբերեմ ընդամենը մի նախադեպ վճռաբեկ դատարանի կողմից, Լոռու մարզի դատարանի դատավճռի հետ կապված, ուրեմն վճռաբեկ դատարանը իր որոշման մեջ նշել է ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 385 հոդվածի առաջին մասի համաձայն վերակնիչ դատարանը դատական ակտը վերանայում է վերակնիչ բողոքի հիմքերի և հիմնավորումների սահմաններում։ Այս իրավանորմից բխում է, որ վերակնիչ դատարանը իրավունք չունի իր դատական ակտը հիմնավորել այնպիսի էական փաստարկումներով, որոնք ներկայացված չեն վերակնիչ բողոքում։ Էլ կարծում եմ շարունակելը այս առումով դառնում է անիմաստ։ Նույնիսկ ասում եմ, գոնը պետք է ձևի համար նոր փաստ հաստատես, որ կարողանաս դա փոփոխես։ Ախր մենք այդ նոր փաստի հասկացողությունն չենք ունեցել։ Հիմա ստացվեց այնպես, որ առաջի վերակնիչ դատարանը ասում է, որ վարկածի, այսինքն որևիցե բան չի ասում վարկածի հիման վրա դատավճռին, դրան ընդհանրապես չի անդրադառնում, փորձելով փրկել սենց ասած առաջի այցյանի դատարանի որոշումը, ասում է, չէ, ապացույցը հիմնավոր է։ Նույնիսկ ասենք, եթե նույնիսկ բողոք էլ լիներ այդ հիմքով, էլի ինքը չպետք է փոփոխեր, պետք է բեկաներ դատավճիռը, ասեք, քանի որ սա ապացույց է, գնացեք առաջի այցյանում նորից հետազոտեք դա։ Կամ վատագույն դեպքում, ասենք այն տարբերակը, որ պատճառաբանել, մեկնաբանելու իրավասություն ունի վերակնիչ դատարանը, դա էլ չկատարել, որ հասկանանք, լավ, գոնե վերակնիչ դատարանը մեկնաբանելա կամ պատճառաբանելա, այդ դեպքում պետք է պատճառաբանել, թե ինչպես է հիմնավոր վարկածի հիման վրա դատավճիռը ճիշտ, դա էլ գոյություն չունի։ Հաջորդ խնդիրը, ուրեմն դատական նիստի ժամանակ իմ կողմից ներկայացվեց նոր ապացույց, կապված ուրեմն դեպքի ժամանակ տեսաձայնագրություններ են ըստ վարույթն իրականացնող մարմնի տեղի ունեցել, 3 կազմակերպություններից պահանջվել են, դրանք 4 ամիս սենց ասած թե ինչը պահել է իր գրպանում այդ տեսաժապավենները, 4 ամիս հետո նոր ներկայացրել է փորձաքննության։ Հիմա, երբ որ մենք այդ գործի քննությունների ընթացքում հետազոտում էինք, մեր համար կասկածելի էր թվում այդ տեսաժապավենների մոնտաժված չլինելու հանգամանքը, որովհետև կտրվածի հետքեր էր երևում։ Մասնագետ չլինելով ինքնուրույն փորձեցինք, իմ պաշտպանյալի հայրը դիմեց փորձագիտական կենտրոնին և ստացանք եզրակացություն, որտեղ որ ակնհայտ նշվեց, որ առկա են կտրատումներ,
մոնտաժման հետքեր ըստ էության։ Ուղղակի զերծ մնացին մոնտաժում բառը նշելուց, հաշվի առնելով, որ բնօրինակ չի ներկայացվել իրենց։ Բայց ակնհայտորեն նշվեց։ Հիմա նույն բնօրինակները բնականաբար պետք է լինի վարույթն իրականացնող մարմնի մոտ, որովհետև նրանք են պահանջել և այդ կազմակերպություններից ստացել դրանք։ Դրան եմ գնում ես։ Ես վերակնիշ դատարանում դա ներկայացրեցի մեր կողմից փորձագետի եզրակացությունը, ուղղակի այդ մասը միաց կարդամ, ավելի պարզ կլինի։ Մոնտաժման մասը։ Լավ, ու ներկայացրեցի, որպեսզի ճանաչեն դրապացույց, կցեն քրեական գործին։ Առաջի քայլը դա էր։ Իրանք, սենց ասած, թաքուն խաղ խաղացին այդտեղ, որ հա, կցում են քրեական գործին, բայց դրապացույց ճանաչել չճանաչելու հարցին կանդրադառնանք դատական ակտով, որը միշտ արվում է, հետագայում արդեն ասում են, չէ, գիտեք, մեզ պետք չի։ Հաջորդ քայլը եղավ նա, որ ես միջնորդեցի նշանակել լրացուցիչ դատատեսաձայնագրային և դիմանկարանային փորձաքննություն, որպեսզի պարզվի արդյոք այդ մոնտաժումը իրականում կա թե չկա, ինչպես նաև այնտեղ հատվածներ կային, որ այդ կտրտված մասերում, որ նաև անձանց ստվերներ էին երևում։ Խոսքը գիտեք ինչում է։ Չէ, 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 բանկ մտնելու վերաբերյալ չկա։ Խոսքը վերաբերվում է գողության նախորդող դրվագին, որտեղ որ ըստ վարույթն իրականացնող մարմնի նկարված են Արտաշես Գալուստյանը և Էդգար Կարաքեշիշյանը։ Աշոտ Արուշանյանի մասին ընդեղ խոսք չկա ու չի էլ կարող լինել։ Այո, այո, սեմ այդ հատվածի մասին է։ Աշոտ Արուշանյանը այդ մասով չի մեղադրվում, նրա մասնակցության վերաբերյալ որևիցե նշում էլ չկա, էլի։ Հիմա խնդիրը ստեղ կայանում է նաև արդյոք իրականում գողություն տեղի ունեցել, թե չէ, նաև դա էլ կարելի է կասկածել։ Այնպես չի, որ դա հիմնավորված է նաև։ Ներկայացված է դա, որտեղ ակնհայտ է այդ կտրատումները։ Եվ ես չեմ բացառում, նաև ավելացնեմ ևս մի հանգամանք, որ ձեռք է բերվել միայն այն հատվածը, մինչև երբ որ տուժողի ներկայացուցիչը Արմեն Մանուկյանը, ում մեքենայից իբր կատարվել է գողություն, նա եկել է դեպքի վայր, եկել հայտնաբերել է, այսինքն չկա, թե եկել է, ինքը տեսել է իր մեքենայի միջից գողություն է կատարվել, ինքը ինչ գործողություն է արել, առավել ևս, որ մեկ ժամ հետո նոր հաղորդում է տվել ոստիկանություն։ Այդ հարցն էլ է բարձացվել տա բոլոր աճաններում։ Հիմա ես ասում եմ, լավ, վերցրել եք մինչև 15-ը, դուք գիտեք, որ Արմեն Մանուկյանը եկել է 15-ի սահմաններում, վերցնեիք մինչև 16-ը, տեսնեիք, չեք բացառում, կարող է գալիս է տեսնում է ինչ-որ մեկը իրականում խփե մեքենայի պատուանը կոտրել է, ինքն է փողը վերցնում է, տանում է դիմացի բանկը, մուտքը անում, ինչ-որ մեկի անով կամ պահում է իր մոտ, ու հայտարարում է, որ մեքենայիցս գողացել են այդ գումարը։ Դուք վարկած եք դիտարկում, որ Աշոտ Արուշանյանը կարող է դեպքից 6-7 ամիս առաջ տեղեկատվություն է տվել, սա էլ իմ վարկածը, նա գնացեք պարզեք։ Քանի որ հենց առաջ է բանից 02 հաղորդագրության մեջ է, հենց առաջինը վարկած են առաջ քաշել իմիտացիա և փողերի լվացոն, դա որ դեկտեմբերի որ ամսաթիվներ, ոստիկանությունը հենց քրոնիկական մարմիններ, հենց առաջ են քաշել հենց վարկածը, իմիտացիա և փողերի լվացոն, այնուհետև չգիտեմ թե ինչու քննություն չեն կատարել այդ առումով։ Ուրեմն ես փորձագետի եզրակացության համաձայն նշված է, հաշվի առնելով այս հանգամանքը, որ տեսագրությունները բնօրինակ չեն հանդիսանում, պարզել նշված տեսագրություններում առկա ընդհատումների պատճառները հնարավոր չէ, առկա ընդհատումների առաջացման պատճառները կարող են տարբեր լինել, ներառյալ դրանց հետագա մոնտաժումը, այսինքն առկա է փորձագետի կոմից այս կարծիքը, ուղղակի ինքը ասում է, ես հիմա հստակ չեմ ասի, որովհետև դա բնօրինակ չի։
Այսինքն ակնհայտ է սա իմ ձեռքի տակ են երեք կազմակերպությունից, որ պահանջել է ոստիկանության փոխգնդապետ Գաբրելյանը պահանջել է, որ 10-ից մինչև 15, չնայած քրեական գործում արկա է մինչև 15-30 ընկած ժամանակահատվածը, սակայն տեսաձայնագրությունները, որ իմ ձեռքի տակ է, հետո ես պարոն Սիմոնյանը վերջացնի, ես կասեմ, որ ինչ է, այնտեղ արկա է 1 րոպե, որ պետք է ներ 1 ժամ, 1 րոպե, կամ 34 րոպե, կամ 25 րոպե, կամ 10 րոպե, ակնհայտ այդ 1 ժամ տևողությունը բացակայում է, ակնհայտ է, որ այնտեղ մարդիկ են երևացել, և այդ մարդիկ այսօր չկա։ Շարունակեք, ես հետո հանգամանալից ինձ ժամանակը տաք, որ ես շատ բացահայտումներ ունեմ անելու, ես Լավ, հիմա ցանկացած դեպքում ես ամփոփելով ես ամեն ինչը նշեմ, որ մինչև տոները վճռաբեկ բողոքը կներկայացվի, վճռաբեկ բողոքը մանրամասն կարտացոլի ես տեղի ունեցածը և խախտումները, այն ակնհայտորեն հակասում է թե ներքին օրենսդրությանը և թե մարդու իրավունքների պաշտպանության մասին եվրոպական կոնվենցիային, ինչպես նաև վճռաբեկ դատարանի կողմից նախկինում ընդունված որոշումներին։ Մի փոքր հատված էլ մեջբերեմ վճռաբեկ դատարանից, կապված լիազորությունների շրջանակի առումով, վճռաբեկ դատարանը արձանագրել է, որ վերաքնիչ դատարանը իրավասու է դուրս գալ վերաքնիչ բողոքի հիմքերի և հիմնավորումների սահմաններից, միայն այն դեպքում, երբ արկա է դատավարական իրավունքի այնպիսի խախտում, որը անվերապահորեն պետք է հանգեցնի դատական ակտի բեկանմանը։ Տվյալ դեպքում մենք չունենք դատական ակտի բեկանում։ Մյուս դեպքի բոլոր դեպքերում վերաքնիչ դատարանը կաշկանդված է դատական վերանայման սահմանների վերաբերյալ կանոններով, հետևաբար իրավասու չէ սեփական նախաձեռնությամբ վերաքնիչ բողոքի հիմքերից և հիմնավորումներից դուրս արձանագրել դատական սխալ կամ ուղղելային։ Այսինքն միանշանակ ակնհայտ է, չնայած այնպես չի, որ ես անվերապահորեն հավատում եմ վճռաբեկ դատարանին, որովհետև գիտեք, մեր վճռաբեկ դատարանը ունի հայեցողական մոտեցում բողոքների առնչությամբ, շատ հանգիստ կարող է գտնել, որ իրանց պիտանի չի ես բողոքը և հետ վերադարձնել, ասենք։ Բայց այնուհանդերձ միանշանակ տեղեկացնեմ, որ միանշանակ է, որ ինչ-որ վերջ սույն գործով պետք է գնացվի ու ասեմ միևնույնը Աշոտ Արուշանյանը արտարացվելու է։ Դա կլինի մի ամիս հետո, դա կլինի մի տարի հետո, թե 5 տարի հետո, միևնույնը արտարացվելու է։ Այդքան։ Ինչո՞վ է պայմանավորված։ Քանի որ անմեղ է։ Քանի որ անմեղ է։ Այսինքն այս վերջերս էր, ես չեմ ուզում այս օրինակը, այդ իմ ասած օրինակը հիմա տարածեմ նաև Աշոտ Արուշանյանի վրա, որովհետև շատ երկար է, հա։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում 39 տարի ազատազրկումից հետո արդարացվեց։ Դե, դրա մասի չեմ ուզում համեմատը։ Այդքան, այո։ Քանի որ եւ առաջնացանում եմ միշտ սպասել եմ պատասխանը եւ վերականգնում ուղղակի քանի որ այնքան շատ ակնհայտ ապացույցներ է եղել, որ ես այդ հարցը նույնիսկ չի առաջացել, բայց քանի որ դեպքը տեղի ունեցել շատ հետաքրքիր վայրում, որը շատ լավ գիտեմ, ամուր շենքի դիմաց, Արշավի փողոտը, որը կողքին բեզալցակայան և ռեստորան, այսինքն այդտեղից ընդհանրապես վկաներ հարցակնվել են, որովհետև այդ հարցը ընդհանրապես չի բարձրացվել, բայց եթե խոսվում է այդ ամենաշատ տեսանկարանունների դերն, ամենաշատ դիտարկող ժամը ցերեկվա ժամ, բոլորի աչքի առաջ կոպի դասը, այդ հարցը այդ տարածքից, այդ օբյեկտներից որտեղ գործում է դա սեմ ռեստորանային համար, ուրեմն ասեմ, որևիցե վկա չի հարցակնվել, որևիցե վկա։ Ուրեմն քինչին, երբ որ հրավիրել էինք, քինչին այդ հարցն էլ եմ տվել ես։ Ասել եմ, լավ, այս տեսագրությունից երևում է, որ հարյուրավոր մարդիկ են անցնում գնում։ Գոնե մեկին հարցակննել եք, կամ չէի հարցակննել, կարող է մեկը տեսել, ու ասում է, այն տարիքով մի 50 տարեկան մարդ ինքն էր եկի անում։ Ոչ թե այս երկու ջահելները։ Գոնե մեկին հարցակննեիք, դե այդ հարցն էլ հանեցին։ Դե քյուրի մասին իմանալ, դե ես նայեմ 17 տարի բարեկամ եմ անցնել։
Նույնիսկ այդ սեմ ռեստորանային համալիրի աշխատակիցներից որևիցե մեկը չի արձակվել, երբ որ մեքենան կանգնած է եղել, հենց իրանց դրան դիմացան։ Ոչ մի, ոչ մեկ չի արձակվել։ Իսկ հնարավոր չէ նորից վերցնել, էլի իրանք արխիվացնեն այդ տեսանյութերը, վերցնեք, թե չեն արխիվացնել։ Հետևյալն է, իրանք ամբողջովին հանձնել են վարույթն իրականացնող մարմնին։ Դա ինքը պատտվող տեսանյութեր են, որոշ ժամանակ հետո նաև ջնջվում են, ասենք… Այսինքն դուք ուզում եք ասել նորից պահանջենք… Պահանջել ենք, արդեն… Պահանջում եք պետք է տան, չէ, ես այս կես կանրադառնամ, դրան… Ուրեմն ասեմ, պահանջել եմ նույնիսկ դատարանին եմ միջնորդ է, որ դատարանը պահանջի, նույնիսկ դատարանի միջոցով եմ ուզել դա, դուք պատասխանում եմ, որ մենք ուղարկել ենք վարույթն իրականացնող մարմնին, հետևապես դրանք մեր մոտ չեն, իսկ վարույթն իրականացնող մարմինը 4 ամիս պայելով իրա մոտ, հետագայում բնականաբար կարող էին նաև կտրատել ամեն ինչ անել դրա հետ։ Չէ, իմ ճարում եղել է այդ թեման, բայց ոչ 02 կամ բանի հետ կապված… Կամ Սուրանքյուն, կամ 02 հաղորդակցությունը… Որովհետև ես այդ տարբերակն էի առաջ քաշում, նոր քիչ առաջ էլ ասեցի, որ հնարավոր է, որ այդ ժամանակահատվածի տեսագրությունը մենք ունենայինք, հետևապես հնարավոր կլիներ պարզել, արդյոք տուժողը չի եկել իր մեքենայի մեջի ստարել։ Դա իմ ասածը կապ չի ունեցել այդ հաղորդումների հետ, այլ դա ասենք գործի փաստերից ելնելով է ես առաջ քաշել։ Ու եւս մի հանգամանք կար գործի մեջ, որը էլի դրան էլ ուշադրություն չդարձվեց, ուրեմն նայեք, Աշոտ Արուշանյանը մեղադրվում է օժանդակելու մեջ, գողությանը օժանդակելու, եւ ձևակերպումը տված է հետեւյալ կեր, որ իբր դեպքից մի 6 ամիս առաջ ինֆորմացիա տվե, թե որ օրը մեքենայով գալու է եւ փող է բերելու։ Այսինքն Աշոտ Արուշանյանը բան էր, կանխատեսող էր, էլի, որ 6 ամիս առաջ կանխատեսում էր, թե որ օրն է գալու փող բերի։ Հիմի, դա դրվեց որպես վարկած, ապացույց, չգիտեմ ինչ, դրա հիման վրա Աշոտ Արուշանյանը դատվեց, դատավճիռ կայացվեց, չնայած օժանդակության, սենց ասեմ, որպես բանը, բովանդակությունը սկիլերը ուրիշ բանի մասին է խոսում, անձը պետք է գիտակցի, որ իր տված ինֆորմացիայի հիման վրա գողություն է կատարվելու, այլն այլն։ Նույնիսկ չեմ մանում, վերաքննիչ դատարանում, երբ որ ես իմ բողոքի հիմնավորումներն էի ներկայացնում, երբ որ հասանք այդ օժանդակության հասկացության բանին, ներկայացմանը, երբ որ ես նույնիսկ սենց բան արեցի, ասեցի, եթե թեկուզ ես այսօր կանգնեմ դուրսը եւ ինձ հարց տան, թե անցնողը ով էր, ես էլ ասեմ պարոն Ուզոյանն է, հետո ինձ սպանեն, Ուզոյանը նա դատվելու դրա համար որպես օժանդակող, ասի արդյոք դա օժանդակություն է, դատավորներն է իրանք իրանց բերանով ասին, դա բնականաբար ոչ օժանդակություն չի։ Հիմի ասի, դե դրա համար եք դատում ես մարդում։ Հիմա գործում, հետագայում այդ ինքնասպանության վերաբերյալ գործը, որ ուսումնասիրում ենք, տեսնում ենք հետևյալ մի հանգամանք։ Տուժող կազմակերպությունը գտնվում է Արարատի մարզում, Արմաշ, Սուրենավան այդ գյուղերի տարածքում։ Դեպքի օրը առավոտյան ժամը 11-ի սահմաններում Արտաշես Գալստյանին զանգում է Սանիկը, Կարեն Մկրտչյանը, գործով ՎԿ։ Դեպքի օրը, գողության օրը, սենց ասած, գողության օրը զանգում է նրան, Կարեն Մանուկյանին, Մկրտչյանին, մինչև էլ զանգում է Արարատի մարզից մի հատ աղջիկ։ Կարեն Մանուկյանը անմիջապես զանգում է Արտաշես Գալստյանին, Արտաշես Գալստյանը կես ժամ հետո հայտնվում է Արարատի այդ բան Մասիսի տարածքում, որտեղից որ հետևել են այդ մեքենային։ Հիմի դրանից հետո, երբ որ ավարտվում է դեպքը, գողությունը
ըստ մեղադրականի կատարվում ավարտվում է, դրանից հետո նույն օրը 6 միլիոն դրամ գումար տրվում է Կարեն Մկրտչյանին։ Հիմա ասում եմ, արդյոք վարույթ իրականացնող մարմին, սա ձեր համավարտած չի։ Արարատի մարզից զանգա ստացվում, տուժողի բնակության հետ գտնվելու վայրից, որտեղից գումարն է բերվում։ Զանգա տրվում գողություն կատարողին և նա հայտնվում է արդեն դեպքի վայրում, որից հետո է 6 միլիոն գումար ստանում։ Հիմա սա դուք թողել եք, որևիցե ձևի չեք բարձում ճշտել, սենց անտերության եք կոպիտ ասած մատնել, անցել եք Աշոտ Արուշանյան դեպքից առաջ, իբր 6 ամիս դեպքից առաջ ինֆորմացիա տվել։ Խրե, նույնիսկ այս մեր դատական ատյանները, նույնիսկ առաջի ատյանի դատարանը առաջի գործով, առաջի դատավճռով շեշտելա, որ դատաքննության պատասխաններ ձեռք չեն բերվել, որ Աշոտ Արուշանյանը որևից է թուղթ է փոխանցել Արտաշես Գալստյանին կամ Էդգար Կարաքեշիշյանին։ Փաստելա, որ նման թղթի գոյության բացակայությունը։ Այն դեպքում, երբ որ մեղադրանքը այդպես է առաջադրված։ Հիմա արդեն այն, որ առաջի ատյանը ասում էր վարկածի հիման վրա են դատում, հիմա վերաքննիչ դատարանը անհասկանալի է, թե այս տղայի ինչի հիման վրա դատեց։ Ընդհանրապես մի բան, կենսագրությունը կարդում ես այս տղայի ու զարմանում ես, էլի այս տղան 5 րոպե ժամանակ չուներ ուրիշ բան անել։ Բարեկեցիկ կյանք ուներ, ապագա ուներ, սովորում էր, շարունակում էր էլի սովորել, արտասահմանյան բուհերից հրավերներ ուներ շարունակելու, իրան կյանքում պետք չէր լինի, էլի սա։ Ասենք ամսական 500-600 հազար դրամ աշխատավարձ ուներ այդ մարդը, այսօր Հայաստանում դա բավականին բարձր աշխատավարձ է, ինքը ինչ ակնկալիք պետք ունենար այդտեղից։ Ու ասենք ամենացավալին էլ այն էր, որ մի շաբաթ հետո պետք է պաշտպաներ գիտական թեզը, մի քանի օր հետո էլ նրա ամուսնություն ուներ։ Այդքան։ Այո, իբր։ Հա։ Բայց բանը հայտարարել է դուժող։ Ահա։ Դատարանում առաջացել է ոչ մի չգիտեր երբ փող կտանեինք։ Բայց ես էլ այդ եմ ասում։ Չէ, հա, դա դեռ դրանք լսեցեք դուժողը ոնց է ասել, դա ձայնագրությունն է։ Հիմա վճռով ոնց են բացատրում այդ տղան 6 ամիս առաջ, որ բացատրեին, այնքան շնորհակալ կլնեինք իրանցից։ Որ բացատրեին, այնքան շնորհակալ կլնեինք։ Ո՞ն է անդադարձել։ Չեն անդադարձել։ Կա ասենք այս նախադասությունը, ինչ վերաբերում է դուժողը։ Չէ։ Ինչ վերաբերում է։ Սենց ասեմ, նույնիսկ ասենք, ասեմ ինչ են արել, նույնիսկ։ Այս մեղադրական էսիկ նույնիսկ ոնցեցի, որ բանն էլի, ես ասեմ։ Նույնիսկ դատավճռում սկսել են կեղծիքներ գրել, բառացի կեղծիքներ, որ իբր դեպքից անմիջապես հետո իբր Աշոտ Արուշանյանը Էդգար Կարաքեշիշյանին ճանապարհել է Մոսկվա։ Առաջի ատյանին, ուրեմն վերաքննիչ դատարանում նույն մեղադրող Ուզոյանը կանգնավ, ասեց, «Էդ է վրիպակը»։ Եվ հաջորդ դատավճռում էլի կրկնել։ Դատավճռի վրիպակը ո՞րն է։ Ոչ Մոսկվա, ոչ է Չեխիա, ոչ մի տեղ։ Վրիպակը այլ մասն է։ Ոչ մի տեղ։ Իրականում, բանը ճանապարհով եղել է Էդգար Կարաքեշյանի եղբայրը, բայց քանի որ դատավճռում գրելու բան չկա, ստիպված կեղծիք են կատարում, սուտ են հնարում։ Մյուսը, ասում է, նշել է, որ հետևյալն է, ուրեմն Աշոտ Արուշանյանը հաճախորդներին սպասարկել է միայն երրորդ մասի մասնաճյուղում։ Դա 2010 թվական, մինչև 2010 թվականը, երբ որ տեղափոխվել է գլխամաս, ինքը հաճախորդների հետ գործ չի ունեցել այդպես գումար ընդունելու առումով։ Նույն տուժողը դատարանում հարցերին պատասխանելիս Արմանը լավ նկատեց, նաև նշեց, որ բանում գլխամասում Աշոտին ընդամենը մի անգամ է տեսել, այն էլ միայնակ ուղղակի տեսե մոտիկացե բարևելա, շնորհավորելա, որ պաշտոնի բարձացում ունի։ Վերջ, նույնիսկ բանկի ներսում, նույնիսկ ասում է այդ օր իմ մոտ գումարը չկար, ասում է, եթե այդ օրը
դեպքի օրը ես գործ չունենայի բանում գլխամասում, ես երբևէ ասում եմ գլխամասում գումար չեմ փոխանցում, մասնաճյուղերում եմ փոխանցում, հարմարա երրորդ մասի մասնաճյուղում ձերբ ազատվել այդ գումարից, ասում եմ եթե այդ մամուլի շենքում այդ իր դա ինչ որ կամբաներկայի չգիտեմ փոփասարկում ինչ անում, եթե այդ գործը չունենայի ասում եմ ես չէի գալու. Հետևապես ասենք Աշոտ Արուշանյանը լավագույն դեպքում չէր էլ կարա կանխատեսել դա, որ այդ օրը ինքը բամբանյալկայի դու պետք է բանանի պատրաստի, հա, նույնիսկ այդ հատվածը դատավճռում սկսում է խեղաթուրված ներկայացնել, բայց էլի Արմանի հետ բանի հետ կապված էլի ոչ մի բան չկա, ոչ մի ձևի չի պատճառաբանում, հիմա մեղադրական եզրակացությունում ասում է Էդգար Կարաքեշիշյանը տեղեկանալով, որ Աշոտ Արուշանյանը աշխատում է բանկում, HSBC բանկում, Շուշուտ այցելել դրան, այցելությունների ընթացքում է նրանց մոտ հասունացել է դա, իբր գողություն կատարել, նման բան գողություն չունի գործի մեջ, Էդգար Կարաքեշիշյանը ասում է ես տեղյակ չեմ Աշոտը որտեղ էր աշխատում, ուզել եմ դա, էլ եմ ուզել, չկա նման բան, գոյություն չունի ասենք, ուղղակի ոչ թե սենց հակամնեց, այլ գոյություն չունի, հաստորեն Աշոտ Արուշանյանը օժանդակով հանդես եկավ նախաքանության մարմնի համար քրեական գործառույթի համար, դե էդ սեկավ, ահա այդ օրենքի բանը, եթե օրենք կա, որ եթե ապացուցվեց բանկի աշխատողն դուժող կողմը, դուժող կողմը իրավասու է դիմել բանկին, քանի որ արտահոսքը ձեր մոտից է, քանի որ նաև մեղավորությունը ձերն է, քրեական դատավարության օրենսգրքում էլ է դա ձևակերպումը ունի, որոշակի ձևով ասում է այն անձով ու միջոցով, տվյալ դեպքում նաև կազմակերպությունը, ոչ թե անմիջական կատարողը, այլ նաև ու միջոցով, հիմա տվյալ դեպքում կարող են նաև պատասխանող ճանաչել մեքենայի ներսում ու բերել կանացրել է, որ մեր լրագրողը ճիշտ նկատեց, այդ տեսաձայնագրությունները չնկատեցին, որ ոնց եղավ, հանցագործություն եղել, այն ձեռքի տակ կա բոլորը, որ մինչև ժամը 14-ից 15-ը պահանջվել է, քրեական գործումարկայի մինչև ժամը 15-ան 30 րոպե, քննիչը, այն ինչն էր նրա խանգարում, որ չի պահանջել, որ մինչև 15-ան 30-ը, որ Արմեն Մանուկյանը, ասվել է, որ էկել է, 16-16, միջև 16-ը էկել է, տեսել է, որ իրանք ապակին ջարդված է, որով հետև չեն ուզեցել, որ հետև իրանց պապաները թույլ չեն տվե, հիմի ես կասեմ բեզ պապաները ու արմանդարը մեն կոմը, Աշոտ Արուշանյանի ձերբակալումից հետո, որը մեր համար շատ անակնկալ էր, որ իմ երեխան, պարոն Սիմոնյանը ճիշտ նկատեց, որ նա ոչ մի բանի կարիք չի ունեցել, եղել է աշխարհի ամենա զարգացած երկրներում, Անգլիա, Ամերիկա, Գերմանիա, եւ ընդամենը մեկ շաբաթ հետո պետք է պաշտպանի թեկնածությունը, 20-ից հետո իրա հարսանյաց արարողությունը, զանգվեցին, որ ինչ-որ ձերբակալել են, որտեղ են սաղ Երևանով ման են գալիս, ես շատ բանա, որ մի քիչ անդրադառնամ, ես պատրաստ եմ բոլորին, ով կցանկանա ինձանից հարցադրություն կանելու, որովհետև ես ասել եմ ու ես իմ խոսքի տերն եմ, ես ընդալու եմ միջև վերջ, անգամ իմ կյանքի գնով, պարոն Սիմոնյանը ճիշտ նկատեց, մեկ տարի հետո, մեկ ամիս հետո, 5 տարի, 10 տարի, 20 տարի հետո Աշոտ Արուշանյանը պիտի արդարացվի, որովհետև Աշոտ Արուշանյանը բացարձակապես այս գործի հետ կապ չունի, ձերբակալում են ու բնականա արդեն ինչի համար են մեղադրում, նու չասեմ ինչու, հետո անուններ, ես որ ասել եմ, անուններ տալու եմ, եթե հասավ են աստիճան, ուրեմն ես այդ անունները տալու եմ, բայց ես հիմի ներկանում եմ, ես հիմ անունները տալու եմ հիմի, հարգելի լրագրողներ, ես հանդիպում եմ ունեցել չակերտավոր տուժող կազմակերպության ղեկավար Գուրգեն Նիկողոսյանի հետ, խոսակցությունը եղել է իր քարերի գործարանում և ներկա են եղել 5 հոգի, որոնք եթե հարկ լինելու դեպքում կապացուցեն, ես գնացել եմ ասել եմ Գուրգեն ջան, իմ երեխան այդ գործի մեջ բացարձակապես կապ չունի, եթե ես իմանամ, որ իմ երեխան այդ հանցագործության հետ որևիցե կապ ունի, անգամ 100 դրամ այդտեղից եկամուտ ունեցել, որը բացառվում է, ես պատրաստ եմ ամեն ինչ անեմ, ինքը ինձ պատասխանել է, ՀՀ իրավապահ մարմինն էր, շատ ուրախ եմ եղել ու ես էլ
Կույր լինելով հանդերձ, որ հավատացել եմ, որովհետև ես որևիցե անգամ առնչություն չեմ ունեցել դատա իրավական համակարգի հետ։ Բայց այս 2.5 տարվա այս անկում դիշերն ավտացնելով ես համոզվել եմ, որ Հայաստանի Հանրապետության դատա իրավական համակարգը դա սեփականաշնորված է մի քանի անձանց կողմից, սա առաջ անգամ չեմ ասում, ասելու եմ, ովքեր են այդ մարդիկ։ Գուրգեն Նիկողոսյանը ինձ պատասխանել է, որ ՀՀ իրավապահ մարմիններ։ Այնուհետև միջնորդություն են կարել ասել, պարոն Նիկողոսյան, խնդրում եմ, որ մեկ շաբաթ հետո Աշոտը գիտական թեզն է պաշտպանում, գրավով բաց թողենք։ Ինքը ասել է, այդ պատը ես եմ, Բեռլինի պատն է ինքը, բայց Բեռլինի պատն էլ քանդվեց, ուրեմն այդ պատն էլ է քանդվել։ Հաջորդը, որ Հայաստանի հաղթանակի դափնի իր ձեռքերում է։ Մեկ անգամ ես ասում եմ, որ ինքը չարաչար սխալվում է, Հայաստանի հաղթանակի դափնին հայ ժողովրդի ձեռքում է, ոչ մեկի, հայ ժողովրդի։ Այն 30,000 զոհերը, որ տվել են Եռաբլրում, ազգի սերուսկը, որ զոհվել է, նրանք էլ չեն, ոչ մեկը անհատական ձևով չի կարասի Հայաստանի հաղթանակի դափնին մեր ձեռք, Հայաստանի հաղթանակի դափնին մեր հայ ժողովրդի ձեռքում է։ Առաջի հատյանը ամեն ինչ արեցինք, բազմաթիվ միջնորդություններ, դրսում մարդիկ կան, դրսում մարդիկ կան, այո, հարգելի լրագրողներ, դրսում մարդիկ կան, այս տեսած ձայնագրությունները, Գուրգեն Նիկողոսյանը սրա մասին քաջա տեղյակա, որ սա մոնտաժված է, մոնտաժված է, քանի որ թեկուզ իրանց պահանջացի, հարգելի լրագրողներ, այդ երեքն էլ, որ միջնորդություն արել Գաբրելյանը, ոստիկանապետը, և իրան ներկայացրել են մինչև ժամը 15:00, ընդունենք 15:00, բայց նրան միամիտ չեն, էլի ոստիկանությունը, եթե ուզենա գործ բացահայտի, չկա այդպես բան, որ չկարար բացահայտի, ցանկություն է պետ, որ այդ ցանկությունը չկա, կամ խանգարողներ կամ, որ այս հանցագործությունը բացահայտվի։ Գուրգեն Նիկողոսյանը, քանի անգամ ես դիմել եմ, եւ լրատվական տվամիջոցներով, եւ ինքը Նյուզեումում իմ եւ մեր փաստաբանի Պարոս Սիմոնյանի նկատմամբ ինչ որ օլիգարխեին ասել շատ խիստ վիրավորվել էր, երևի աղկատասենք էլի կը վիրավորվի, ինչ ասենք, մեծահարուստ ասենք, թե ինչը, օլիգարխ մախիթ ինքը վիրավորվել էր, ես ասեցի, եւ ասեց, եթե վիրավորում ես, դրա համար ես մեծահոգի եմ, ներողություն չեմ ասի որտա, ասել եմ, որ տեսաձայնագրությունը մոնտաժված է, սրա մասին եւ տեղյակա, եւ ինքը, եւ իր քրոջ ամուսինը Արմեն Մանուկյանը, Արմեն Մանուկյանը, որ դուժող, որ մեքենայից գողացել է, դուժող ներկայացուցիչ Գուրգեն Նիկողոսյանի քրոջ ամուսինն է։ Հիմի հարց ածակում, պարոն Նիկողոսյան, եթե դու իրականում քեզ վնաս են պատճառել, քո փողերը գողացել են, եթե տեսաձայնագրությունը մոնտաժվել է, ով է մոնտաժվել քնիչը, ինչու քնիչին դատի չես տալիս, ինչու դատի չես տալի քնիչին, որովհետև դու թաքցնելու բան ունես, որովհետև դու վախենալու բան ունես, չի բացառվում, դա իմ կարծիքն է, չի բացառվում, որ այստեղ ումը հանել են, հենց իրը քրոջ ամուսնուն են հանել, չի բացառվում, որ մեքենայից նա ինչ-որ իրեր թաքցրել է և հայտարարել է, որ 56,400,000 փող են գողացել, շնորհակալություն, որ չեք ասել, $500,000 է գողացել, կամ $1,000,000 է գողացել, փաստը մնում է փաստ, որ տեսաձայնագրությունը մոնտաժված է, որ մարդիկ են թաքցված, և սրա մասին լռում են, ասեմ առաջ, սրա մասին տեղյակա նաև Հանրապետության դատախազին, հարգելի լրագրողներ, ես եղել եմ Հանրապետության դատախազի մոտ, 1:20 նա ինձ ընդունել է շատ ջեր, բոլորը դրել են, այս ես թղթերը սենց իր ասեղանի մոտ, ինքն ա եղել և վարչության պետ, անունը պարոն Սիմոնյան չեմ էլ հիշում, վարչության պետ, ամբողջովին ներկայացրել եմ, ինքը ասում էր, որ վերակնիչ, նախորդ վերակնիչ դատարանը փաստել է իր վճռի մեջ, որ նախկին պաշտպան Թաթևոս Ալեքսանյանը 40 րոպեով բացակայել է, դա պայման պալատի որոշումը, կա դա փաստաբանների պալատի որոշումը, հարգի լրագրողներ, որ խորհրդակցությունը ընդդատ, ամեն ինչ անում են, որ մոնտաժված է, ես եմ ձայնագրել իմ նախկին պաշտպանին, որը հանցավոր համաձայնության է եկել քննություն իրականացնող մարմնի հետ, 40 րոպեի չէ, նա 1 ժամից ավել բացակայել է, ինչ որ մեկը, չեմ բացառում, շահագրգռված մարդիկ, ներ դուրս են հրավիրել, որ առանց իրանանեն, կոպիտ ասեմ, հարիթի գլխին սարկեն, հարիթն էլ Աշոտ Արուշանյանն է, որ այսօր առ այսօր նստած է ուրիշի փոխարեն։ Փորձագիտական եզրակացություն եկել է, որ երկու ձայնագրիչով եմ
ձայնագրեր, որ մոնտաժման հետքեր չկան։ Նա այստեղ պատմում է, որ Արտաշես Գալստյանը եղել է ծեծված, ջարդված, ոնց որ նարկոման եղներ, գլուխը ուռած, շատ ներողություն եմ խնդրում, անգամ ուրիշ բաներ են օգտագործել, շամպանսկի շիշ, ոնց որ տրուպ եղներ, քնիչը ակնայք ուղորթում էր, քնիչը գրուզիտ էր անում, գոռում էր նրա վրա, ասում էր մի քիչ առաջ սուսմունք ես տվել, դու չես հիշում քո սուսմունքերը, ակնհայտ նրան հուշելուց ա եղել, Աշոտին էլ խաբել են, ասել են մեղք ա այստեղ են, հեսա դուրս ա գալիս, Աշոտին ինչ որ տեղ բան ա եղել, թե չէ Աշոտի դեմը զրպարտիչ սուսմունք տալու համար, Աշոտը չէր լրի, Աշոտը էլ տղեն չէ, որ լրի, խաբել են, ասել են հեսա դուրս ա գալիս, օգնենք, հեսա դուրս ա գալիս, Արտաշին էլ խաբել են, ասել են հեսա քեզ ու Աշոտին թողելու են, ասենք առաջը, սա լրի փորձագիտության եզակացությունը, մի քիչ ասեմ առաջ, որ նոր միջև Մամուլասուրիսը սկսելը, բուկվան 10 րոպե առաջ, ես Հանրապետության դատախազին բողոք եմ ներկացել, որպեսի քրեական գործ հարուցվի, քնիչ Մուշեղ Ալեքսանյանի և դատախազ Տիտար Ուզոյանի նկատմամբ. Եվ ես խնդրում եմ բոլոր լրատվամիջոցներից, որ անմիջապես պահեք ձեր հսկողության, ձեր ուշադրության կենտրոնում, որովհետև ես մանրամասը այս բոլորը ինչ կա չկա, բոլորը ներկայացել եմ Հանրապետության դատախազին, որպեսզի քրեական գործ հարուցվի քնիչ Մուշեղ Ալեքսանյանի և Տիտար Ուզոյանի և ոստիկանության աշխատակիցների վրա։ Ակնհայտ 10 հոգի ցուցմունք կա, որ Արտաշես Գալստյանը, Արտաշես Գալստյանի նկատմամբ եղել է խորտ մեթոդներով, խոշտանգումներով, ֆիզիկական բռնություններով, տղամարդկային արժանապատվությունը կծելով, ցուցմունք կա, եթե նա դատարանում եւ նախաքննության ժամանակ Երևան քաղաքի քննության ժամանակ ցուցմունք տվել, այդ դեռևս նա չգիտեր ով ա ձերբակալված, ով չի ձերբակալված, ինչի համար, նա իրականությունը ինչ պատմել է Արտաշես Գալստյանը իրեն, ինքը եւ նախաքննության ժամանակ տվել եւ դատարանում եւ եկավ դատախազի աշկերի մեջ նայելով ասեց քննիչ, դատախազ եւ դուժողներ դա մեկ մարդ է, ես Արտաշես Գալստյանը հենց ձեզանից էլ շատ սրտեղված, պարոն դատախազ, եթե դուք պաշտաճ հստողություն իրականացնեիք, մի գուցե այդ տղան այդ քայլին չէր գնա, եթե իհարկե դա, իհարկե դա, դա հլա ապացուցված չի, դա իրտա սպանությունա, թե սպանությունա, դեռ ապացուցված չի, ասեմ ավելին, պարոն Սիմոնյանը լավ մեջբերում արեց, ես ինչի եմ ես դիմել Հանրապետության դատախազին, քանի որ հատուկ դեպքեր լրագրողը, հատուկ դեպքերի լրագրողը ինձանից հարցազրույցներ վերցրել, ես տվել եմ հարցազրույցը, նա սպասում էր, որ հարցազրույց վերկաներ, ինչքան գիտեմ պարոն Սիմոնյանից էլ հարցազրույց վերկաներ, գնացել է իր ծնողից, մորից և քրոջից վերկանի, նրանք անգամ հարցազրույց չեն տվել, դուռը չեն բացել, ոչ մի բան, չէ, հատուկ դեպքերն եմ ասում, էլա, քանի որ նրանց մեջ այնպիսի վախի մթնոլորտ է տիրում, որ նրանք բացարձակապես, եթե դուք ուզենաք նրանցից հարցազրույց վերկանալ, նրանք հարցազրույց չեն տանում։ Հիմի ասնեմ մեր հացադուլի մի բան հարցը, դատախազը ինչ պատասխանում։ Դատախազը բնականա ինչ պետի պատասխաներ, ուրեմն ասեմ, այս տեսադանագրությունները Մուշեղիկ Ալեքսանյանը քննիչը, քանի գլխանի է, որ սա մոնտաժ է, հարգելի լրագրողներ, ոչ, սրան մասին տեղյակ են եղել մի չէ իրաց պապանները, բավարարել ձեզից, թե չէ, այլապես սրան մասին եվ տեղյակա, եվ Գուրգեն Նիկողոսյանը, թե չէ Գուրգեն Նիկողոսյանը, եթե իր գումարներն էր ուզում, թվացյալ գումարները, թվացյալ ինչի՞ համար ասում, թվացյալ գումարները, սա Արշակ Վարդանյանի, առաջի ացյալի դատարանի դատավոր Արշակ Վարդանյանի ասած արտահայտությունը, թվացյալ գումարները, եթե միջ այսօր գողում չի հայտնաբերվել, միգուցե եւ գողում չի եղել, հարգելի լրագրողներ, ես էլ եմ կրկնում իմ ասած բառը, ոստիկանությունը ուզենա հանցագործություն բացահայտի, դա բացառվում է, որ չբացահայտվի, ուզենա ինչ որ մեկը խոսա, դա բացառվում է, որ չխոսա, նրանք գիտեն այդ միջոցները, թե ոնց են, ում են կարում, ոնց են կարում եւ ինչ միջոցովներ են կարում, այո ասեմ, Աշոտ Արուշանյանի նկատմամբ ֆիզիկական բռնություններ չի գործադրվել, դա իմ տղենա, կարա սուտ խոսալ, իրան սուտ խոսալու իմաց չունի, Աշոտ Արուշանյանի նկատմամբ եղել է հոգեբանական ճշումներ, խորտ մեթոդներ, նրանց ձեռնաշխտաններ են անցկացրել, ԷԳԲՍ-ի բանկի, երիտասարդական մետրոյի դեմից, բոլորի ներկայությամբ,
Անողը եղել է Նուշեղ Ալեքսանյանի մորաքրոշ տղե Մամիկոն Հակոբյանը, որը այդ սուրանկինը, որ լրագրողը ճիշտ նկատեց, որ առաջ անգամ բարձրաձայնվում, որ իմիտացիա փողերի լվացում, այդ ժամանակ Մամիկոն Հակոբյանը խոսում, որ մեզ օգնեց գիտատեխնիկական առաջընթացը, այո, ձեզ օգնեց գիտատեխնիկական առաջընթացը, եւ ձեզ օգնեց էսի մոնտաժել եւ հանցագործների մեջից հանել եւ ամեն մարդուն տանել նստածն դրա տեղը։ Պարոն Սմոյանը ճիշտ նկատեց, այն ինչին է պետք Աշոտ Արուշանյանին։ Աշոտ Արուշանյանի աշխատավ, Աշոտ Արուշանյանը արդեն ցանել էր, արդեն պետք է բերքը հավաքել։ Նա 25 տարեկանում, 25 տարեկանում, 25 տարեկանում, 22 տարեկանում նա երկու հատ համալսարան ավարտել Երևանի պետական համալսարանի բակալավրիա, մագիստրատուրան, ասպիրանտուրան, բոլորը գերազանցական կարմիր դիպլոմով, ոսկե մեդալով դպրոց ավարտել, ամերիկյան համալսարանը գերազանցական կարմիր դիպլոմով, եղել է Արտասամանյան Անգլիայում, Գերմանիայում, Ամերիկայում, որ կարար իր անգերները մնաց, լինի թե կարար մնար ընդ, բայց ինքը եկավ մեր երկիրը բարգավաճելու, օգնելու այս տնտեսությունը, որ մենք անցնենք կրախի առաջ, որ տնտեսությունը բարձրացնենք, որովհետև ինքը պրոֆեսիոնալ տնտեսագետ է, նա ջիմատքնությունը ստացել է 99 բալ, հարգելի լրագրողներ, կամ մեր հանրապետությունում նման անձնավորություն, որ նա համակարգչին հաղթել է 99 բալ ստացել, չկա։ Այսօր այդ տղեն անհիմն անօրինական գտնվում է 2.5 տարի ու չգիտենք էլ ինչքան կմնա, ինչքան։ Ասենք ունի կարճ ասեմ մեր հացադուլին, որովհետև մենք արդեն համոզվելով, որ արդեն մենք մեր ձայնը չեն կարողանում հասցնել պատկառ մարմիններին, ստիպված ընտանիքով նստեցինք հացադուլի, 6-7 օր նստել ենք հացադուլի, ես, կինս, տղաս, վերջապես մեզ մոտիկացան նախագահի վերահսկողության ծառայության աշխատակիցները, պարոն Փանոսյանը եւ մի հոգու հետ, բայց ես նախագահի վերահսկողությունից հրավիրում են իրեն մոտ, պարոն Հոսեփյանի, Հովանես Հոսեփյանի մոտ։ Գնացին, ասեցի ինչ խնդիրն ար, ինչ ար, ասում եմ պարոն Հոսեփյան, այսենց մենք գնացել ենք ծայրահեղ քայլերի, մեզ ոչ մեկ չի լսում, մեր ապացույցները ոչ մեկը հաշվի չի առնում, ու ներկայացնում ենք, բա հացադուլը թողեք, մենք ձեզ խոստանում ենք, որ Երակոն հանդիպում ենք կազմակերպելու վերակրիչ դատարանի նախագահի հետ, վճռաբեր դատարանի նախագահի հետ, դատախազության հետ, որ դուք ձեր հարցերը բարձրաձայնեք, իրանք ձերը, ձեր Աշոտի անմեղությունը դուք ապացուցեք, իրանք էլ մեղավորությունը, մեզ էլ այդպես բաներ պետք է։ Մեզ հրավիրեցին եւ ինձ, ես պարոն Սիմոնյանին հրավիրեցին իրավաբանական վարչության բաժնի պետ Փանոսյանի մոտը, մենք բոլորը ներկայացրեցինք բոլոր ապացույցները, Փանոսյանը ճիշտ է, վերցրեց մի 7 հատ թերթ, այնուհետև ես էլ եղել եմ մոտը, ասեցի, եթե դուք ուղարկում եք սա վճռաբեր դատարանին կամ վերակնիչ դատարանին կամ դատախազությանը, մենք էլի ունենք, բայց դեռ ներկայացրա, ես տալել եմ, ներկայացրել եմ եւ տեսաձայնագրության մոնտաժման դիսկը, փորձագետի եզրակացությունը եւ Թաթևոս Ալեքսանյանի դիսկը եւ փորձակնությունը, բոլոր ապացույցները, որ ինչ հատ տեղի ունեցել և առերեսման ժամանակ, և միջև առերեսումը, և դաժե անգամ պարոն Փանոսյանը տեղյակ չէր, որ այդ գումարը բանկից է դուրս եկել, թե Արարատի մարզից է դուրս եկել գումարը։ Իրանց մոտ այն բանն էր, որ բանկից դուրս է եկել, ուրեմն բանկի աշխատող է ինֆորմացիա տվել։ Ես որ ասեցի, բանկի չի եկել, պարոն Հուսեփյան, գումարը Արարատի մարզից է եկել, ու այս նոր ինչ ներկայացրել պարոն Սիմոնյանը, նույնը ներկայացրել եմ, ինքը շատ ուշադիր, մեկ ժամ ու կես, ինքը ուշադիր լսել է, անգամ, փորձագետի եզրակացությունը նախկին պաշտպանի, ինքը ամբողջովին ընթերցել է, ամբողջովին, ես նստացել եմ, ինքը ամբողջովին ընթերցել է, չկազմակերպեց ոչ վերակնիչ դատարանի նախագահի հետ, ոչ վճռաբեր դատարանի նախագահի հետ, ոչ դատախազի հետ, բայց իրանք արդեն տեղյակ էին, որ ես հանրապետության դատախազի մոտ եղել եմ, իրանք արդեն ասել են, եղել ես հանրապետության դատախազի մոտ, ասի եղել եմ, ինչ ես ներկայացել, ասի ներկայացել եմ, հանրապետության դատախազը միայն, որ սենց ասեմ, որ իրա մոտ մտահոգություն առաջացրեց, որ ամեն ինչը կարան դեմը առնել, բայց սա դեմը չէին կարող առնել, քանի որ տեսաձայնագրությունը մոնտաժված է, սա հանցագործության հատկանիշներ է, քնիշ Մուշեղ Ալեքսանյանը, ով իրան հրամանա տվել, չի տվել, հանցագործը ինքնն է, եթե մարդ քննիչը, այլ պաշտոնատար անձ,
հակցնումը հանցագործության գործիքները, հանցագործության մասնակիցներին, հանցագործության ինչ-որ բան, նա ինչպես կարելի է բնութագրել, որպես հանցագործ, ճիշտ է թե չէ։ Մի բան հարցնեմ, դուք մեզ ասել եք, որ Վիգեն Սարգսյանի հետ է քննարկվել։ Վիգեն Սարգսյան չէ, նախագահի վերահսկողության ծառայության պետի աշխատող Հովհաննես Հովհաննեսյանի, Հովսեփյանի, բանը մենք միջև բանը այդ օրը, երբ որ նախագահականում այդ բանը տեղի ունեցավ, այդ հավաքը, այդ ժամանակ նաև բողոք էինք ներկայացրել, մեզ նամակների բաժնից ուղղակի ասացին, որ դա գնացել է աշխատակազմի ղեկավարի մոտ, երևի այդտեղից է գալիս։ Չէ, նախագահի վերահսկողության ծառայության պետ Հովհաննես Հովսեփյանը։ Ուղղակի մեր նամակն է գնացել բանը աշխատակազմի ղեկավարի մոտ։ Չէ, Վիգեն Սարգսյանի մոտ չէ։ Չէ, ես իրան չեմ։ Հա, ես չեմ։ Ես չեմ, ես չեմ։ Հնարավոր է։ Չէ, նախ։ Ու ես մի քանի անգամ եմ հանդիպել պարոն Հովսեփյանի հետ, մի քանի անգամ եմ հանդիպել։ Այդպես էլ հետո ասեց, բացի դրանից, ասեց, այ ինչ մտավախություն ունեք, որ մեր մտավախությունը, մեր պահանջը հացադուլի նաև, որ արդար դատավարություն, իրանք էլ երևի մտածում են արդար դատավարությունը դա է։ Հիմա մենք արդեն մեր պլակատները պետք է փոխենք, նոր տարուց հետո մեծ բողոքի ակցիա կազմակերպվելու, անգամ չենք նստելու երեք հոգով հացադուլի, ամբողջ երդաստանով ենք նստելու, միջև մեր ձայնը հասցնենք հանրապետության նախագահին, պահանջը լինելու է միայն հանրապետության նախագահն, որ ինձ ընդունի, ինձ եւ իմ մեր փաստաբան Պարոն Սիմոնյանին, 20 րոպե, մենք ուրիշ բան չենք ուզում, եթե հանրապետության նախագահն չընդունի, մենք նստելու ենք անժամկետ, անգամ մենք փոխարինելու ենք մենք իրար քանի ամիսներով, որ միջև նախագահն ընդունի, որ նախագահին ես ներկայացնեմ, ովքեր են այստեղ կանգնած այս անօրինականության հետևում, անոն ազգանուններով, հայրանուններով, մենք ասեմ, նույն շտապ եմ, թող սխալված լինեմ, մենք վճռաբեր դատանից էլ մեծ ակնկալիքներ չունենք, ասեմ, թող աստվածանի, որ ես սխալված եմ, մի հատ հրաշք կատարվի, հետ կանգնեմ այս ճանապարհից, այս ճանապարհը տանում եմ, այն ճանապարհը չի, որ ոչ ինձ, ոչ Գուրգեն Ներկողոսյանին, ոչ մեր դատաիրավական համակարգին, այս սրանով երևալու է Հայաստանի Հանրապետության արդարադատությունը, արդարադատությունը, կլինի արդարադատություն թե չէ, որովհետև մենք պատրաստ ենք գնալու միջը վերջ։ Ինչ հարցեր ունեք ասելու, ես պատրաստ եմ ցանկացած բոլորի հետ հարցազրույց տալու, ես վախենալու բան չունեմ, միայն ժամանակ ձեզի տեղյակ եմ պահում, դա իմ կարծիքով, քանի որ Գուրգեն Նիկողոսյանը հայտարարել է, որ այն պատը ես եմ, Հայաստանի հաղթանակի դապտին իմ ձեռքում է, ինքը մեծ հնարավորությունների մարդ է, որ ես արդարությունը Հայաստանում չեմ կարա վերականգնեմ, բնական է մենք դիմելու ենք Եվրոդատարան, եթե աստված ոչ անի, եթե վճռաբեկը ոչ մեզ օգուտ վճիր կայացնի, մենք դիմելու ենք Եվրոդատարան, եւ ամենակարևորը ես իմ ձայնը հասցնելու եմ իմ ժողովրդին, 10 միլիոն հայ ժողովրդին, որ ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգով։ Բնական է, մի բանի արտահայտությունը ասեմ, ես գնում եմ այս քայլին, ինչի համար, ես եմ ողող ներկայացրել, որ քրեական պատասխանության, ես ամեն ինչ հաշվի եմ առել, որ ինչ կարող է լինել, ես վախենալու բան չունեմ, ես իմ սահմանադրական ճանապարհով գնալու եմ հաստեմ արդարության, իսկ եթե որևիցե մեկը կփորձի շրջանցել սահմանադրությունը և այլ ճանապարհներով ինչ-որ բաներ ուզենա անի, ուրեմն ես զգուշացնում եմ, որ հակադարձ, բուժքու հարվածը իրան ուշացնել չի տալու։